եղբերը Սիրիայից է, ասում է, ուզում եմ ընենց անեմ, որ դու ժպտաս, հեծանիվը, բայց ինձ պետք չի։ Հաստատ պետք չի։ Դե լավ, դե լե կարաս ընենց անես, всё։ 1, 2 գնաց։ Ասում են դարվա գլուխը ոչիլոտ է։ Չէ՞։ Մի հատ բան էլ ասեմ։ Օրինակ միմիկա բան կարամ փոխեմ, բայց հենց ժպտացի, սենց օրինակ հը, սենց խնդացի, հիմա կարամ սենց անեմ, պահեմ էլի ջոգիր։ Պլյուս 18 բաներ կա։ Ա չէ, 18 բաներ պետք չի, Աստված մեզանից կնեղանա, մեզի չի օրհնի ոչ մի բանով, 18 բաներ, պլյուս բաներ պետք չի։ Լավ, ուրեմն։ Լկտի տղա ես, էլի փաստորեն, խուժան տղա ես։ Հա։ Լուրջ։ Ինչ է, ինչ լկտիություններ ես դու անում, որ տենց լկտիացել ես։ Լկտի ինչ ա նշանակում։ Լկտի, խուժան, խուժան։ 18 plus բաներ, 18 plus։ Հա։ Horny, horny։ Չէ, չէ։ Horny չես։ Չէ։ Ոչ horny ես։ Հասկացա։ Դե լավ, ախպեր ջան, կներես, մի քիչ հումոր ենք անում։ Всё։ Եկել ես հանգստանաս, թե գնալու ես, թե ապրում ես Չէ, ես աշխատում եմ ստեղ, ես կանացի վարսավիր եմ։ Հա, color make-up։ Yeah. Հա, հասկացա։ Всё, ախպեր ջան։ Շնորհակալություն նկարահանման թիմին, որը հոկտեմբերյանից է, չգիտեմ, ոնց կարաս դու ասես, ես Արմավիրից եմ ու հումոր չգիտեմ։ Չկա տենց բան մոլորակում։ Մարդը Արմավիրցի լինի, հենց արդեն դու պետք է մի հատ տենց անես, որ Սեթոյի քյոլերը մեռան գողնալով։ Ես օրինակ էդի կգայի կասեի, նախ կխնդսնեի։ Լավ, լավ, չեմ տանջում։ Всё, ախպեր ջան։